Մեր հյուրերը այսօր շատ սիրելի ռեժիսոր Ռոբեր Գեդիկյանն է եւ իր տիկինը դերասանուհի Արիան Ասկարիդը։ Որոնք մեր հին բարեկամներն են եւ շատ անգամներ են եղել մեր փառատոնում եւ ավելին ասեմ, դեռ փառատոն չկար անգամ մեր մտքում, բայց 90-ականների վերջերին, թե 2000-ականների սկզբին, հիմա արդեն լավ չեմ հիշում, կինոգետների եւ կինոլրագրողների ասոցիացիան կազմակերպեց Ռոբեր Գեդիկյանի ամբողջական ռետրոսպեկտիվը։ Բոլոր ֆիլմերը, որ մինչ այդ նա նկարել էր, մենք ցուցադրեցինք Մոսկվա կինոթատրոնում այն ժամանակ եւ մեծ հաջողությամբ հայ կինոհանդիսատեսը կարողացավ ծանոթանալ նրա ստեղծագործությանը։ Այնուհետև Գեդիկյանը եղավ մեր փառատոնում իր երկու ֆիլմերով որպես մասնակից, ուղևորություն դեպի Հայաստան ֆիլմը եւ հետո հրաշալի մի ֆիլմ, որ կոչվում էր Ելիսեյան դաշտերով զբոսնողը, Միտրանի մասին էր, չէ՞։ Tu dis quoi, qu'on est de Marseille? Ouais, Méditerranée, tout ça. Il faut que tu traduises, hein? Եվ այս տարի, Oui, parce que je comprends. ինչպես գիտեք, Գեդիկյանը գլխավորում է խաղարկային ֆիլմերի ժյուրին։ Et aussi, il parle de son carrière D'accord. qui est pendant le... Ես ավելացնելու բան չունեմ, D'accord. պարզապես խոսքը տամ ժամանակ չկորցնենք սկզբում պարոն Գեդիկյանին, հետո ինչպես կուզեք, խնդրեմ։ Dis-moi. Et ben là, On y va? Oui. Oui. Ben là, il faut poser des questions. Peut-être. Bonjour. J'attends vos questions avec impatience. D'accord. Բարև ձեզ, ես սպասում եմ մեծ հաճույքով, ինչպես նաև անհամբերությամբ ձեր բոլորի հարցերին։ Ես կվերցնեմ առաջին հարցը, երեքիշեր ես շատ հավանեցի, ես Լոս Անջելեսից եմ, ասպարեզի կորեսպոնդանս եմ Լոս Անջելեսում և մենք Լոս Անջելեսում ունենք Alpha Film Festival, որ նորից հայկական film festival է և Hier soir, elle était trop impressionnée et il est de Los Angeles. Il est correspondante d'Asparez. Et à Los Angeles, ils ont un festival, c'est ARPA. Alpha Film Festival շատ հաճելի է և կցանկանանք, որ ձեր ֆիլմը այնտեղում են տեսնենք Alpha Film Festival-ում։ Nous serons trop heureuses que nous avons vu aussi de votre film chez nous pendant notre festival ARPA. Եվ ես մտածեմ, որ անպայման երևի հանձնելու եք այդ ֆիլմը Oscar-ի for nomination of Oscar, որտեղ շատ հաջող է և կարծում եմ, որ անպայման կընտրվի որպես nominate for Oscar բարի ցանկություններ ունեմ ձեզ համար։ Je suis sûre que c'est un film qui est un grand succès et je suis sûre que vous venez de recevoir votre film à Oscar et qui est un grand succès. Et j'espère aussi. Oui. Yes, nubes, hույս ունեմ։ Et je vous donnerai les coordonnées de la personne qui s'occupe du film tout de suite après la conférence. Ah, très bien. Je vous donnerai les coordonnées de distributeurs étrangers du film, MK2. Je vous dirai les contacts tout de suite après, à la sortie. Hein? Պարոն Գեդիկյանը կոնֆերանսից հետո ձեզ կհանձնի ֆիլմի ով զբաղվում է ֆիլմով նրա կոնտակտները, որպեսզի կապտվեք եւ տեսնեք ինչ է ստացվում։ Oui. Խնդրեմ, հարցերը։ Ah, ne sais pas. Այո։ Որպես ժյուրի նախագահին կապորոշիչներով եք առաջնորդվելու ֆիլմերի դատելիս։ Այսօր նա որպես ռեժիսոր է այստեղ, ժյուրիի նախագահ ամենավերջում այդ հարցերը կտանք։
D'accord. Il ne faut pas que je հարկավոր չի որպեսի թարգմանեմ, կներեք հարկավոր չի որպեսի հարկավոր չի թարգմանեմ։ Չէ։ Ça va. C'était quoi? Il y avait une question quand vous êtes le président du jury, mais monsieur a dit qu'il ne faut pas traduire ces questions après. Non, le jury ne parle pas. Ասում եմ ինչպես jury, ես չեմ ցանկանում հիմա խոսել։ Ես այդ մտին բան ասեցի։ Մենք արդեն հասցրել ենք դիտել ֆիլմը եւ հավանել ենք։ Կուզենա իմանալ հա ինչպես առաջացավ այդ ֆիլմը ստեղծելու գաղափարը եւ որքան ժամանակ է աշխատել, հա, ֆիլմի ստեղծմանը։ Comment vous avez décidé de réaliser ce film et d'où vient l'idée? Այնպես թարգմանեք, որ Արիանն էլ լսի։ Չձանձրանա։ Il a dit qu'il faut traduire comme... Il faut parler un peu plus fort, Madou. Oui. D'accord. Ouais. Non, c'est comment bien l'idée du film et tout ça. Ah ouais, C'est d'accord. ça faisait très longtemps que je voulais faire un film sur cette question-là. Երկար ժամանակ է, որ ես ցանկացել եմ նկարել այսպիսի ֆիլմ այդ հարցի վերաբերյալ, խոսքը գնում է հայրցեղասպանության մասին։ Mais c'est vrai que je voulais faire un film qui résume les 100 ans en fait du fait arménien. Եվ իրականում ցանկացել եմ նկարել այնպիսի ֆիլմ, որը ռեզյումե է անում հայկական իրականությունը։ Donc c'était difficile du point de vue du scénario. Իհարկե դժվար է լինել աշխատել սցենարի վրա։ Alors il a fallu que j'ai 2-3 idées pour structurer le scénario et arriver à faire cette synthèse-là. Իրականում եղել են մի քանի տարբերակներ սցենարի հետ կապված, սակայն վերջի վերջո եզրահանգել ենք այս տարբերակին։ Alors il y a une idée que j'ai empruntée à José Gurriarán, qui est un Espagnol, qui a effectivement perdu ses jambes dans un attentat en 1980 à Madrid. Աշխատել եմ մի իսպանացու հետ, comment était le prénom? José Gurriarán. José Gurriarán, ով նույնպես եղել է այդ ատանտայի մի մասնիկը 1945 թվականին։ Un attentat fait par Azala. Comment? Un attentat commis par la Zala. Azalայի ատանտայի ժամանակ։ Et il a effectivement voulu rencontrer les gens qui avaient posé la bombe. Եվ նա շատ էր ցանկանում հանդիպել այն մարդկանց, ովքեր եղել են այդ ժամանակ։ Et il les a effectivement rencontrés à Beyrouth, 2 ans après son attentat. Եվ նրա հետ հանդիպել եմ Բեյրութում 2 տարի անց։ Il est devenu aujourd'hui le principal défenseur de la cause arménienne en Espagne. Եվ նա հիմա Իսպանիայում հենց գլխավորն է այդ ամենի։ Donc ça m'a fourni, ça c'était une clé d'entrée du film. La seconde, c'était pour raconter le génocide, de reconstituer tout le procès tellurian. Այս ամենը իրենից ներկայացնում է մի քանի փաստեր, որոնցից առաջինը այն է, որ հարկավոր է պատմել հայրցեղասպանության մասին։ Et la troisième idée, avant de commencer à écrire, c'était le personnage de la mère. Երրորդը դա մոր կերպարն է, որ ցանկացել են նկարագրել։ Qui, quasiment dans le film, en adoptant la victime de son fils, Ով ֆիլմի մեջ ընդունում է իր որդու զոհողությունը, universalise en fait le film մի փոքր գլոբալացնելով ֆիլմը, et fait que cette histoire donc arménienne devient une histoire de l'humanité tout entière. Եվ հայի պատմությունը դառնում է պատմություն մի ամբողջ մարդկության։ Donc quand j'ai eu ces 3 idées-là, j'ai commencé à écrire le scénario. Եվ այս 3 մտքերի հիման վրա ես սկսել եմ գրել ֆիլմի սցենարը։ Դուք երկու նկարեք նայեցին ֆիլմը, շնորհակալություն ֆիլմի համար։
ամեն անգամ ցեղասպանության անդրադարձած ֆիլմերը մենք ողջունում ենք եւ ինձ հետաքրիր է մի բան ֆինալը որ դուք Սիմոնը սպանեց Արամին դուք ոնց եք կարծում դա ճիշտ է օտարանքին հանդիսատեսը ճիշտ կհասկանա որ հայը հային սպանել այն գաղափարի համար որ մենք բոլորս պայքարում ենք Hier, nous avons vu le film, vraiment nous sommes très impressionnés. En fait, c'est très intéressant d'avoir des films sur le sujet le génocide arménien, mais est-ce que c'est vrai qu'il faut, à la fin, il faut avoir un sujet comme ça, comme arménien, tu as un arménien qu'on mettait à la fin. Qu'est-ce que vous en pensez? Je ne comprends pas bien. Comment il n'y a pas d'arménien? Comme un arménien tue un arménien. Est-ce que c'est vrai? Ah, c'est À la Simon. fin, comme Simon a tué. Ah non, mais ça c'est historique. Hein. C'est-à-dire que vous savez que effectivement tout le débat qu'il y a dans le film dans la Zala est un débat qui a existé et ils se sont entretués entre eux, les deux tendances. C'est tout à fait historique. Իրականում պարոն Գետիկյանը կարծում է, որ այդ ամենը պատմական է, ինչ որ եղել է Ասանայում եւ պատմության հիման վրա է, դա պատմական է ավելի շատ։ Հասկանալի է, բայց այսօր մենք 100-ամյակի արդյունք ամեն դեպքում ուզում ենք հասկացնել, որ Հայաստանը չի կարող մոռանալ եւ պահանջատել է։ Հիմա հայերի մեջ եթե ներկայացում ենք Oui, moi aussi, je vais lui répondre. Mais c'est comme centenaire du génocide des Arméniens, est-ce que c'est vrai avoir un sujet comme ça, comme un Arménien, tu es un Arménien, etc. Je crois que la vérité est toujours révolutionnaire. Ասում եմ, ես կարծում եմ, որ ճշմարտությունը միշտ հեղափոխությունն է, հեղափոխական է։ Je ne dérogerai jamais à cette règle. Ասում եմ, ես երբեք չեմ թողնի այդ կանոնը։ Ես պիտի խնդրեմ մինչև հաջորդ հարցը տալը ոչ թե վիճաբանություն, այլ հարց։ Իսկ կարծիքները դուք իրավասու եք գրել ձեր հոդվածները։ Խնդրեմ, ձեր հարցը։ Անցած տարի դեռևս ցեղասպանության 99 տարելիցի ժամանակ նկարահանումները արդեն իրականացվում էին դիզայներական հենց ապրիլի 24-ին։ Եվ քանի որ պարոն Գետիկյանը նշեց, որ դժվար էր սցենարը գրել, արդյոք այն իրավիճակը, որ ինքը տեսավ հենց Հայաստանում, հենց դիզայներական ավելի չնպաստացել նախկինում էր ինքը եղել Հայաստանում։ L'année passée, quand vous avez réalisé le film à Tsitsernakabel et quand vous étiez en Arménie, est-ce que c'était difficile de réaliser le film? Et aussi, vous avez dit que c'était difficile de réaliser aussi ce scénario, mais en effet, quand vous étiez en Arménie, c'était bien passé. Et est-ce que c'était pas facile, en effet, pour vous? Non, moi j'ai jamais eu de difficulté. On avait tourné un film entier ici, le voyage à l'Arménie. Իրականում ինձ համար դժվար չի եղել ճանապարհորդելով Հայաստանում։ Et j'ai jamais eu de difficulté particulière à tourner ici. Ես երբեք ինչ-որ մասնավոր խնդիր չեմ տեսել այդ հարցում։ Իհարկե։ C'était toujours, j'ai beaucoup. Ah, peut-être un truc de traduction. J'ai toujours. Այդ ապրիլի 24-ի իրադարձությունները տեսնելը եւ հենց տեղում նկարահանումների Les événements du avril 24, est-ce que c'était pas quand vous étiez en Arménie pendant le 24 avril, est-ce que vous avez vu, comment vous avez vu votre impression, votre sentiment de la manifestation du 24 avril? Oui. Ben, on a tourné à l'intérieur, on y était là, mais j'étais déjà allé plusieurs fois. Enfin, j'étais pas cette année, de cette année. Oui, non, l'année passée, l'année dernière. C'était Difficulties of comme translation. d'habitude. Oui, je crois. C'était un peu. Non, on a tourné à l'intérieur de la manifestation. On a gardé des images de cette manifestation. Mais qu'on a d'ailleurs pour des raisons après liées à la construction du film qu'on n'a pas utilisé. Mais on a tourné dans la manifestation.
C'était très émouvant comme d'habitude, je vais dire, très impressionnant. D'accord. Ինչպես իրենք եղել են այդ իրադարձության ժամանակ, ինչպես դուք նշեցիք ապրիլի 29-րդ տարելիցի ժամանակ, պարոն Գետիկյանը նշում է, որ եղել են այդ ամեն ինչի մեջ, սակայն դժվարություններ տեսնելով նրանք հաղթահարել են այդ ամենը։ Պարոն Գետիկյան, կուզեի իմանալ այս ֆիլմը ուրիշ երկրների ցուցաբերությունից արձագանքներ են եղել։ Թուրքերի կողմից, հայերի կողմից, ընդհանրապես ինչպես են գովել, միգուցե լուրջ արձագանքներ են եղել, տարաձայնություններ կամ։ Dans les autres pays, quand vous avez projeté votre film, l'histoire du fou, quels sont, après le film, quel était J'ai pas encore de. Le film est tout neuf. Là. Il était à Cannes, au Festival de Cannes. Պարոն Գետիկյանը ասում է, որ ֆիլմը ամբողջովին նոր է, եղել է միայն Կաննում։ Donc je peux juste vous dire qu'il a été acheté par beaucoup de pays. Եվ կարող եմ ասել, որ ֆիլմը շոկ է հասցրել բազմաթիվ երկրների։ Une vingtaine à peu près aujourd'hui. Մի քանի օր հետո։ Mais j'ai pas encore de réaction puisque le film n'est pas sorti dans ces pays-là. Il n'est même pas sorti en France encore. Եվ ես չունեմ այդ ռեակցիաները, որովհետև ֆիլմը դեռ չի գնացել այդ երկրները։ Il sortira en France le 11 novembre. Նոյեմբերի 11-ին ֆիլմը կցուցադրվի Ֆրանսիայում։ Et dans d'autres pays à la suite, début d'année prochaine. Եվ մյուս տարի այլ երկրներում։ Mais par contre, le fait qu'il ait été vendu Բայց ընդհակառակը, եթե ֆիլմը լիներ վաճառված, signifie qu'il intéresse beaucoup en tout cas les autres pays. Sinon, il n'aurait pas acheté. Bien sûr. Եվ իրականում ֆիլմը կհետաքրքրեր շատ երկրների, բայց իրականում այդպես չէ։ Եթե չեմ սխալվում, դուք ասել եք, որ Խոսե Գուրիարան, կանացի լրագրող, իր կյանքի պատմությամբ իր գրքով ոգեշնչվելով եք այս պատմությունը ֆիլմը նկարահանել։ Si je ne me trompe pas, Իսպանիան գրեթե Հայաստանում նրա մասին գրեթե չգիտեն, որովհետև կարծես տաբու կա այդ մասին չխոսելու։ Ձեզ համար դժվար է իբրև ռեժիսոր ցեղասպանության մասին խոսել հենց այս կարևորագույն ասալ այդ թեմայով։ Comme vous avez parlé de cet espagnol et vous avez dit que c'est le scénario comme était l'histoire de sa vie, livre, et vous avez parlé aussi d'Assala, et quand vous êtes un grand réalisateur, est-ce que pour vous c'est pas difficile de parler en effet d'Assala et autour de cette thème? Non, c'est peut-être plus facile parce que je suis un grand réalisateur alors. Իրականում ինձ համար դա դժվար չի եղել, որովհետև ես մեծ կինոռեժիսոր եմ։ Voilà. Non, mais je crois qu'effectivement c'est des sujets en tout cas, parce qu'on m'a posé la question parfois de pourquoi j'ai pas fait ça plus tôt. C'est des Ինձ երբ բավականին հաճախ այս հարցը տալիս են, ինչու ես հենց այս սյուժեի վերաբերյալ արել։ C'est vrai que je pense que j'aurais pas pu faire ça comme premier film, par exemple. Իրականում ես արել եմ այս ֆիլմը որպես առաջինը, որպես այսպես ասած բենեֆիկ է եղել։ Voilà, il faut être quand même un petit peu plus immature intellectuellement, immature, mûr, intellectuellement et mûr en tant que cinéaste et en forme physique. Կինոռեժիսորի համար սա ավելի հասուն է, ավելի ֆիզիկապես ավելի հասուն է։ Հայաստանը շատ շահագրգռված է, որպեսզի հայոց ցեղասպանության հարցը հնարավորինս շատ արտադրվի կինոանցարեսում, հատկապես համաշխարհային, այսինքն օտարազգի կինոռեժիսորներ, արտադրվի ապրող հայազգի հանրահայտ ռեժիսորները անդրադառնան այդ թեմային։ Ինձ հետաքրքիր է ինչպիսի դիտումներ է տեսնում հայոց ցեղասպանության նկատմամբ համաշխարհային կինոարվեստում հետաքրքրության առումով։ Donc l'Arménie est un pays qui évoque beaucoup de réalisateurs parlent autour du sujet
des génocides des Arméniens. En effet, qu'est-ce que vous pensez sur par exemple, sur les autres réalisateurs? Qu'est-ce que vous trouvez? Est-ce que c'est vrai qu'on veut qu'on parle beaucoup sur le sujet des génocides des Arméniens? Non, je sais pas, il y a eu d'autres films voilà, il y a des cinéastes que j'aime bien, et puis... Ce qu'elle est en train de te dire, c'est ce qu'elle te dit, ma fille. Oui. Est-ce que tu penses que c'est juste que les Arméniens, les réalisateurs arméniens parlent tout le temps du génocide arménien? Est-ce que ça, Mais ils le font pas. Est-ce que ça vaudrait pas le coup qu'ils parlent aussi d'autre chose? Oui. C'est ça qu'elle dit. Mais tous les réalisateurs arméniens en général parlent d'autre chose aussi. Vous savez, je veux dire que Atom Egoyan a fait 2 films en Arménie et c'est tout. Tous ces autres films ne sont pas faits en Arménie. Moi j'ai fait 19 films dont 2 parlent de l'Arménie. Sur 19. Ինչպես գիտեք, Ատոմ Էգոյանը արել է 2 ֆիլմ, որը կրկին դրա մասին է, եւ ես արել եմ 19. Oui, moi j'ai fait 19 films, il n'y en a que 2 qui parlent de l'Arménie. 19 ֆիլմ, որից 2-ում խոսում են հայերեն։ Vous voyez, donc... Ես համաշխարհային այսօրվա որպես կինոռեժիսոր ինչպես կգնահատի հետաքրքրությունը մեր թեմայի, հայկական այդ մեր ողբերգական թեմայի նկատմամբ, ընդհանրապես համաշխարհային կինոյի հետաքրքրությունը, հետաքրքրում է այդ թեման, ըստ երբ վերջին տարիներին փոփոխություն կա։ Comment vous estimez ce thème? Est-ce que c'est intéressant en comparant par exemple pour les étrangers, je sais pas, est-ce que c'est un thème Mais bien sûr, mais la question des génocides et pas du génocide, des génocides, est évidemment une question absolument centrale dans l'histoire de l'humanité, bien sûr. Ասում է ոչ թե ցեղասպանության, այլ ցեղասպանությունների թեման, ասում է դա համաշխարհային է ու հետաքրքիր։ Et à travers cette question, de toute façon, évidemment, dans une fiction, on aborde beaucoup d'autres sujets. Là, je sais que... Ասում է այդ սյուժեի վերաբերյալ կարող է նաև խոսել ուրիշ սյուժեների մասին։ Je veux dire, le film que je viens de faire était un film sur la famille, par exemple. Ասում է այդ ֆիլմը, որ ես արել եմ, օրինակ ընտանիքի մասին է։ C'est un film sur la violence dans l'histoire. La violence dans l'histoire. La violence, Non, pas crime, violence. Attends, elle cherche. Attendez. Je m'excuse. Sur la... Բռնության մասին է։ Vous voyez, sur la légitimité. Donc, je crois que c'est... Sur la légitimité de la lutte armée. Բանակի կռվի մասին է։ Donc ça, à partir de... On traite d'autres choses pendant un sujet... il y a un sujet central, mais en fiction, on aborde beaucoup d'autres sujets, d'autres thèmes. Իհարկե կա կենտրոնական սյուժե, բայց կարելի է խոսել նաև այլ սյուժեների վերաբերյալ։ Mais... Dis qu'il faut que les réalisateurs arméniens Non, mais ça, je l'ai fait, oui. parlent d'autre chose. Ouais. Mais bien sûr, mais ça... Je comprends, vous voyez. Non, mais vous savez... Pardon? Որ խնդրեմ նորից կկրկնեք ձեր հարցը, ես չլսեցի, որովհետև այս ընթացքում խոսում եք։ Ընդհանրացում, եթե մի ցեղասպանության մասին ֆիլմ է նկարահանում, բնականաբար դա բոլոր ցեղասպանություններին է վերաբերում, այսինքն մի ցեղի արմատախիլաները մյուսի նկատմամբ, բնական է դա բոլորին է վերաբերում, բայց ինձ մեր հարցն է հետաքրքրում, մեր ցեղասպանության շատ ներողություն։ Ես կուզեի ճշտել այս օրիորդի ասածը։ Ինչպես ասենք, հոլոկոստի վերաբերյալ առանձին ֆիլմեր եւ ընդհանրապես ցեղասպանություններ, բռնությունների առանձին։ Հոլոկոստը լրիվ առանձին 100 գուցե հազարավոր ֆիլմեր կան։ Այ օրիորդի ասածը ես կուզեի այդպես ճշտել։ Ինչպես հոլոկոստը մեր
հայկական ցեղասպանության մասին։ շեշտադրենք ամեն դեպքում։ Par exemple, il y a Գնալով բարթանում են։ Par exemple, il y a beaucoup de films sur l'Holocauste, le génocide des Juifs. Est-ce qu'il y a, par exemple, est-ce que c'est vrai qu'il y aura beaucoup de films sur le génocide arménien? Il dit qu'il y a beaucoup de films sur les Juifs, sur l'Holocauste, sur les Juifs. Est-ce qu'il faut que les Arméniens aient beaucoup de films? Non, non, c'est une mauvaise question, c'est pas des questions. C'est... Oh, coupé. Moi je parle plus, c'est pas mieux. C'est une mauvaise question. Ça le fait pas rien. Là. Et il se vexe. I have a question for you. Խնդրեմ։ Արյանին եմ հարցնում։ Իրականում իրեն շատ բարդ դեր է, հա, տրված հոգեբանորեն շատ բարդ հաղթահարելու մի շարք բաներ կան։ Նախ ընդունել սեփական տղայի պարտությունը, ճակատավոր մեղքը, հետո տեսնել մահը, ինչ արգելքների է հոգեբանորեն հաղթահարել, հա, ֆիլմը դերը կերպավորելու համար։ Որքանով է դժվար է համարեցել, որպես մայր, որպես Elle dit que vous avez, par exemple, un jeu qui était très difficile de jouer quand vous êtes une actrice, de jouer comme dans le film, vous étiez la mère. Est-ce que c'était pas difficile de vous de jouer ce personnage? Oui, ce personnage. Et en effet, qu'est-ce que vous sentez tout simplement? Ouais. En fait, les personnages de mère sont toujours des personnages très lourds. Իրականում մոր կերպարները շատ ծանր կերպարներ են։ Et justement, il faut essayer de ne pas tomber dans le stéréotype de la mère. Իրականում պետք է փորձել չընկնել մոր ստերեոտիպի մեջ։ Parce que dans ce film-là, c'est quand même une drôle de mère. Որովհետև այս ֆիլմում դա մոր drôle, c'est bizarre. Մոր կերպարը դա մի տարօրինակ կերպար է։ Parce qu'elle va le fait que son fils s'en aille est quelque chose qu'elle n'accepte pas. Եվ որովհետև դա իր որդին է, սակայն մայրը ինչ որ բան չի ընդունում։ Et elle a la douleur de ce départ. Եվ մյուս կողմից էլ ցավը։ Et en même temps, elle se sent un peu responsable. Եվ միևնույն ժամանակ զգում եմ պատասխանատու։ Parce que depuis qu'il est enfant, որովհետև այն բանից ի վեր երբ նա il entend de la part de sa mère et de sa grand-mère մի կողմից լսում է մոր կողմը եւ մյուս կողմից էլ տատիկի qu'il faut venger le peuple arménien. Ով ցանկանում է վրեժ խնդիր լինել հայ ժողովրդի համար։ Donc elle a une part de responsabilité. Եվ ահա կա մի մաս պատասխանատվության։ Et quand il va y avoir ce jeune homme qui va être blessé, եւ ունենալ այդ երիտասարդ տղային ով ուզված է, elle va aller s'excuser à l'hôpital. Ով ցանկանում է ներողություն խնդրել հիվանդանոցում։ Elle dit qu'elle s'excuse pour son fils. Եվ մայրով ասում է որ նա ներողություն է խնդրում իր որդու փոխարեն։ Mais elle s'excuse aussi pour elle. Եվ ներողություն է խնդրում նաև ինքն իր համար։ Et à partir de là, parce qu'elle ne peut pas être sans fils, parce qu'elle ne supporte pas d'être sans fils, Եվ իրականում նա չի կարող լինել առանց որդու եւ իրականում չի ընդունում իր որդու արածները։ Elle va entre guillemets adopter ce garçon blessé. Եվ իրականում ճակերտավոր ասած ընդունում է այդ վիրավոր տղային։ Et aussi parce qu'elle se dit qu'avec lui, elle peut partir au Liban. Եվ ասում է որ այդ տղայի հետ նա կարող է գնալ մեկնել Լիբանան et chercher son fils. Եվ քնդրել իր որդուն։ Et c'est-à-dire qu'elle veut en fait
provoquer la réconciliation entre la victime et le bourreau. Եվ այս ամենով ցանկանում է ավելի չգրգռել իրադարձությունները որդու եւ այդ ամենի պատմության միջեւ։ Parce qu'elle, à ce moment-là, retrouvera sa sérénité. Որովհետեւ այդ պահին մայրը կարող է գտնել իր Se ճշմարտացիությունը։ sauvera les deux enfants. Et elle sauvera son fils. Եվ նա կփրկի իր որդուն։ Mais tout ça est entouré, enveloppé d'amour. Բայց այս ամենը ծածկված է, ծրարված է սիրով։ Les mères ne sont jamais simples. Մայրերը երբեք բարդ չեն։ Faut pas croire ça. Պետք չէ հավատալ այս ամենին։ Հոգեբանորեն դժվար է իր համար կատարել այս դերակատարը։ Est-ce que mentalement c'était difficile de ce personnage? Non, c'est mon Elle n'a rien travail. fait. C'est mon travail. Elle n'a pas travaillé. Ոչ, ասում է ոչ, դա իմ աշխատանքն է։ Et je suis moi-même mère. Եվ ես ինքս մայր եմ։ Donc, Ուրեմն Մի հարցա, պարոն Գիտիկյան նշեց, որ հաջորդ տարի ֆիլմը ցուցադրվելու է նաև այլ երկրներում, որ երկրներում մի քանի երկրներ։ Vous avez dit que votre film vous allez avoir une autre projection dans les autres pays. Quels sont ces pays que vous avez? Ah, pour l'instant, on a vendu aux pays scandinaves, Suède, Norvège, Finlande, Սկանդինավյան երկրներն են, Նորվեգիան, Italie, Espagne. Իտալիան, Իսպանիան, Qu'est-ce qu'on a fait? Canada, Կանադան, Belgique, Suisse, bien sûr. Ça, je dis bien sûr. Բելգիան, Շվեյցարիան իհարկե, Voilà, on a fait aussi des pays de l'Asie, եւ նույնիսկ ասիական երկրները։ 3 ou 4, je ne me souviens plus exactement lesquels. 3 կամ 4 երկրներ, ես դեռևս չգիտեմ որ երկրները։ Parce qu'on a vendu à un distributeur qui, après lui, vend à d'autres pays asiatiques en fait. Մենք վաճառել ենք ֆիլմը մի մարդու, որը այնուհետև վաճառում է մեկ այլին Voilà. ասիական երկրից։ Sinon, bon, aussi la Grèce, Israël, Հունաստան, Իսրայել, je ne sais plus après. Il y a d'autres pays, non. Voilà, HBO, Amérique latine, Brésil. Բրազիլիա, Լատինական Բրազիլ։ Ամերիկա։ Իսկ հայկական կինովարչություններ Ուրա կինովարջ։ Սովորաբար ֆիլմեր ցուցադրվում են։ Et dans la réalité arménienne, quand on aura votre film? Ah, ça dépend du cinéma Moskva, mais She asked about Armenian distribution. oui, il n'y a pas vraiment d'Arménie. Where is the Armenian distribution? Ասում է դա կախված է Մոսկվա կինոթատրոնից։ Non, voilà. Souvent, mes films sont passés au Moskva et après sur les chaînes de télévision. Հաճախ պարոն Գետիկյանի ֆիլմերը տրվում են Մոսկվա կինոթատրոնին, այնուհետև հայկական հեռուստաընկերություններին։ Քանի որ պարոն Գետիկյանը հայտնի է, որ սոցիալական թեմաներով ֆիլմեր է շատ նկարահանում, արդյոք ռեժիսորը պետք է հասունացած լինի, ինչ-որ ճանապարհ անցած լինի, որպեսզի այդ թեմաներով ֆիլմեր նկարի, եւ արդյոք դրա համար ցեղասպանության մասին ֆիլմը այսքան շատացավ իր կարիերայում։ Vous avez réalisé beaucoup de films concernant le sociologue, peut-être. Social, oui. Est-ce que le réalisateur, il faut que le réalisateur sera mûr pour qu'on puisse avoir un film comme ça concernant les thèmes de social et est-ce que c'est pour cela que vous avez eu un film concernant du génocide des Arméniens si tard? Vous savez, on fait des films avec notre propre vie. Traduisez, monsieur. Մենք ունենք ֆիլմ ինքներս մեր կյանքի մասին։ Et moi, je suis né à Marseille, mais mon père était ouvrier. Ես ծնվել եմ Մարսելում, հայրս եղել է Il travaillait հայրս աշխատել է travaillé où? sur les quais, sur le port. Աշխատել է նավահանգստում։ Et il était arménien. Նա եղել է հայ։
Ma mère était allemande, est allemande. Մայրս գերմանուհի է։ Je fais des films avec tout ça, avec toute ma biographie. Donc, Ես նկարահանել եմ ֆիլմեր իմ ամբողջ կենսագրության հիման վրա։ voilà pourquoi j'ai parlé du monde ouvrier plutôt que de la grande bourgeoisie. Ահա թե ինչու ես խոսել եմ աշխարհի հետ իմ մասին։ Voilà pourquoi j'ai parlé des Arméniens. Ահա թե ինչու ես խոսել եմ հայերի մասին։ Et j'ai un petit peu parlé des Allemands, mais pas encore beaucoup. Եվ ահա ինչու ես խոսել եմ գերմանացիների մասին բայց շատ քիչ։ Encore que dans ce film-là, toute la première partie est en allemand. Donc, Ահա թե ինչու ֆիլմի հենց առաջին մասը գերմանացիներն են։ L'Allemagne arrive à petits pas. Գերմանիան գալիս է մի փոքրիկ մասով։ Ես ուզում էի կամ բանանեի, ասեին, որ ընտրությունները մյուզիքի եւ երգերի շատ appropriate, շատ հարմար էր, շատ ճիշտ էր։ Ես անպայման ուզում եմ ինքը իմանալ, որ շատ հավանեցի բոլոր մյուզիկները։ Հարց։ Հարց չի, ուզում եմ ասած Madame veut dire que le choix de musique, des chansons, etc. était en harmonie vraiment. C'était vraiment très en harmonie. C'était magnifique. merci. En général, je suis très préoccupé par la musique dans les films. C'est une chose que j'aime faire et qui m'aide à mettre le film à la bonne distance du spectateur. Պարոն Գետիկյանը ասում է, որ այդ ամենը իրեն օգնում է, որպեսզի ֆիլմը լինի լավ կապի մեջ իր հանդիսատեսի հետ։ Խնդրեմ Լունե։ Վերջին հանրային փաստը իրողություն է դարձել, որ մյուս հայազգի ֆրանսիահայ ռեժիսորը Օլիվեր Նոյը իր ընտանիքում մանկ գաղտնի թեմայի համարի ցեղասպանության թեման։ Պատիկ Մալաքյանը վերջերս շատ խոսում է այդ մասին, որ իրենց ընտանիքում արգելված էր ընդհանրապես խոսել ցեղասպանության մասին եւ այն ինչ կատարել է 1915-ին։ Ձեր հայրը, այսինքն դուք եք ծնվել եք հայկական եւ գերմանական։ Ձեր ընտանիքում եղել է այդ խնդիրը, այսինքն ձեր հայրը խոսել է ձեր հետ այդ մասին, թե էլի արգելված թեմա է եղել, եւ այդպես է։ Dans la famille d'Henri Verneuil, de Patrick Malakian, le thème des génocides des Arméniens était un thème fermé, c'est-à-dire le père ne voulait pas parler avec ses enfants sur le thème du génocide des Arméniens. Est-ce que dans votre famille c'était un thème comme ça? Est-ce que votre père avait parlé avec vous? Non, mais c'est vrai, oui, je comprends bien. Mais là, en général, c'est vrai que la première génération était plus préoccupée à s'installer qu'à raconter. Il fallait même oublier pour s'installer, d'une certaine mesure. Դա ճիշտ է, որ առաջին սերնդի համար դա եղել է այնպիսի մի թեմա, որ հարկավոր չի եղել պատմել, ավելի դրված է եղել մի կողմում։ Les historiens savent que c'est une règle presque dans toutes les immigrations depuis la nuit des temps. Բոլոր պատմաբանները գիտեն այս ամենը, որ էմիգրացիայի վերաբերյալ որ չի կարելի խոսել։ Il faut quand même oublier d'où l'on vient pour s'intégrer dans l'endroit où on arrive. Հարկավոր է մոռանալ այդ թեման, որպեսզի ինտեգրվել այն հասարակությունում, որտեղ որ մարդն է։ Et c'est seulement quand on est intégré qu'on recommence à se souvenir. Donc ça veut dire une génération, ça. Եվ այնուհետև ինտեգրվելուց հետո նոր սկսում ես խոսել այդ ամենի մասին։ Հաջորդ սերունդը նոր սկսում է խոսել այդ։ Sinon, il faut aussi, bon après, si vous voulez, c'est vrai que Verneuil n'a pas fait un cinéma de récit, de narration plus classique. Verneuil n'était pas un cinéaste politique, n'était pas un cinéaste. Վերնոյը չի եղել կինոռեժիսոր, ավելի քաղաքականության վերաբերյալ։ Նկարել է այնպիսի բաներ, որոնք կապ չեն ունեցել դրա հետ։
Voilà, c'est aussi pour ça qu'il a fait un film très tard sur cette question-là, mais parce qu'il a fait plutôt du cinéma policier, du cinéma de genre en fait. Եվ ահա ինչու նա արել է մի ֆիլմ, նկարել է ֆիլմ, որի մասին խոսվել է ավելի ուշ, այդ ցեղասպանության մասին ֆիլմում խոսվել է ավելի ուշ։ Պարոն Կետիկյանը ինչ ասում է, ես բառացի թարգմանատիկին։ Ես որ Ես չեմ ասել, որ Խնդրեմ ձեր հարցը։ Երեկվա ծափահարությունները ֆիլմից հետո ցույց տվեցին, որ ձեր ֆիլմը երևի թե ամենահաջողվածն է վերջին նկարահանված ֆիլմերի մեջ, բայց Համենայն դեպս, շատերն են այդ կարծիքը հայտնել, ես էլ եմ այդպես կարծում, համենայն դեպս այդ տերորիզմի փաստը չկա, որ մի քիչ ավելի երկար է, որ կարող է մարդկանց մոտ, որոնք որ չգիտեն Հայաստանի մասին ոչինչ, չոր տպավորություն ստեղծել, որ հայերը շատ Ուշացումով եկաք այդ հարցը արդեն տվել եք։ արդեն տրվել է այդ հարցը։ Il a parlé les applaudissements d'hier soir, comme le film était trop long, et il a dit que est-ce que les peuples qui ne connaissent pas, les peuples arméniens, est-ce que c'est pas difficile d'avoir, par exemple, un sujet que les Arméniens sont terroristes, etc., etc. Comme le film a commencé comme ça, on a tué. Pas du tout. Dis-lui ce qu'il veut. Pas du tout. Pour l'instant, les gens qui ont vu le film comprennent parfaitement et le film et toute cette histoire. Ils comprennent très bien. Puisque tout est, je pense, suffisamment expliqué, et même de très jeunes garçons. Donc on l'a montré à des... Hier d'ailleurs, hier à la projection, il y avait un jeune garçon français d'une douzaine d'années. Qui a adoré le film, ce qui m'a fait grand plaisir. Et qu'il a parfaitement compris. Il a toutes ces problématiques, y compris dans ces problématiques liées à la lutte armée. Et je répète ce que j'ai dit tout à l'heure, la vérité est toujours révolutionnaire. Et mon métier consiste à dire la vérité. Վերջին հարցը խնդրեմ։ Maintenant, dans quel film vous travaillez et il intéresse au scénario? Oui, non, là, je suis en train d'écrire un film sur la, on va dire, pour aller très vite, c'est la fin d'un village un peu, si vous voulez. La fin d'un village? D'un village, d'un village, tu vois, la fin d'un village. D'accord. La mort d'un village. La fin comme ça. D'accord, j'ai compris. Պարոն Գետիկյանը հիմա գրում մի ֆիլմի ընթացքում է, այսինքն մի փոքրիկ գյուղակի մահը կարելի է ասել, վերջաբանը։ En fait, si tout. Est-ce que vous travaillez sur le scénario oui. ou bien? Je travaille sur le scénario là, qui est presque fini. Si tout va bien, ça fera penser à la cerisée. De Tchekhov. À la cerisée. Donc. Si tout va bien, oui. Donc si le film est réussi, cela fera penser à la cerisée de Tchekhov. La cerisée, c'est le jardin des cerises. La cerisée, c'est un jardin où il n'y a que des cerises. Tchekhov. La cerisée. Tchekhov, la cerisée.
Cherry Garden, Cherry Garden. La cerisier, c'est un jardin avec des... Voilà, alors, tu recommences. Tout va bien. On va projeter. Si le film est réussi, cela fera penser à cette pièce-là. D'accord. Եթե ֆիլմը հաջողվի, Չեխովի հենց այդ այգու մասին է։ Մի հատ է հարցել ես, հնարավոր է, որ էլի ուզենա ֆիլմ նկարել այստեղ Հայաստանում։ Est-ce que c'est, je sais pas, est-ce que vous voulez encore une fois de réaliser un film en Arménie? C'est possible. C'est possible. J'ai pas d'idée encore, mais c'est possible. Ասում եմ, որ ես միտք չունեմ հիմա, բայց հնարավոր է։ Ouais, c'est possible. On a beaucoup aimé tourner ici, tous, moi, mon équipe. Մենք բոլորը շատ ենք սիրում, շատ սիրեցինք անգամ վերադառնալ այստեղ, ես, իմ թիմը։ Mais j'ai pas encore d'idée. Բայց ես դեռ միտք չունեմ։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն պարոն Գետիկյանին եւ Արյանին, շնորհակալություն թարգմանչին։